ձեր խոհանոցում ենք, օրվա վասկը ավարտվել է կարծես եւ երեկոյան հանդիպում ենք այս անգամ արդեն, եթե չեմ սխալվում, տատիկից ժառանգած բաղադրատոմս ներկայացնելու եւ շատ հետաքրքիր պատմություն կապված կոզինախ հայկական խմորեղենի հետ։ Այո, Արշալուս ջան, շնորհակալություն, որ եկել եք, որտեղ ես իսկապես կուզենայի այդ խմորեղենը, քանի որ տատիկից է եկել, մայրիկս է սովորել պատրաստել, հետո մենք ենք սովորել, ես կուզենայի եւ իմ աղջիկներին եմ սովորացրել եւ հարսիկին, ու հիմա էլ թորնիկներս իրենք արդեն գիտեն, ես այդ պատմությունը իրենց պատմել եմ, որ սա կաղզվանից, մեր տատիկներից սովորած խմորեղեն է։ Եվ ես կուզենայի, որ այդ ավանդույթը շարունակվեր նաև իմ թորների մոտ, որ իրենք էլ կարողանան դա պատրաստել, եւ սերունդեսպես շարունակվի, փոխանցվեր, որովհետեւ իսկապես ես շատ խմորեղեններ եմ թողում, բայց սա ինձ համար շատ առանձնահատուկ տեղ է գրավում։ Գիտեմ, նույնիսկ կապում եք նոր տարվա նախորեի հետ ամեն տարի։ Ճիշտն ասած, ես Միացյալ Նահանգներում շատ հաճախակի չեմ անում խմորեղեն, բայց ամեն նոր տարուն ես եմ պատրաստում մեր ամեն ինչը։ Ես պատրաստի չեմ առնում։ Եվ նաև ձեր սկզբունքներին հավատարիմ մնալով ավանդույթներին մեծ տեղ եք տալիս։ Նախ մեծ տեղ եմ տալիս եւ հետո շերտավոր խմորն էլ, որ ես պատրաստում եմ, որից տարբեր տեսակի խմորեղեններ եմ պատրաստում, գաթա, նապալեոն, բադամբուրի, սիգարետ, էլի իմ մայրիկից եմ սովորել։ Եվ կուզենամ, որ իմ աղջիկները, իրենց աղջիկները, որպես հայ աղջիկ, հայ կին, հայ տան կին կարողանան իրենք անպայման իրենց ընտանիքում պատրաստեն։ Մերոնք ասում են, որ մամայի պատրաստածը շատ լավն է եղել։ Միշտ հիմա էլ որ ուտում են, ասում են իսկական քո մամայի պատրաստածն է, որ ասեմ հատուկ մայրիկս, ասենք, սովորեցրել է կամ ասել է Արինայի, ոնց ապան այնքան շատ է պատրաստել, որ այդպես ամեն ինչը տեսել եմ, տեխնոլոգիան էլ էլի, թե ոնց է պատրաստել։ Բայց իհարկե այս խմորեղենի մեջ կան որոշ բաներ, որ պետք է ճիշտ կատարես, որովհետև չի ստացվի, եթե ճիշտ չանես։ Ինքն էլ շատ է խմորեղենը։ Շատ բարի, սկսենք ուրեմն։ Սկսենք, ուրեմն այս խմորեղենը կոչվում է կոզինախ, ես ասեցի, չէ, ես 75%-ով արևմտյան Հայաստանից եմ, հորս հայրն է կաղզվանից եւ մայրիկիս հայրը, մայրը առանձին իհարկե գաղթել են կաղզվանից, նույնիսկ մամայի քույրը, մեր արևտատը, կործրել են գաղթի ճանապարհին երկու քույր իրար, որտեղ նա ամուսնացած չի եղել, իսկ նա ամուսնացած է եղել եւ Երևանում մի քանի տարի հետո շատ պատահաբար իրար գտել են։ Շատ խոր պատմություն է, որ պատմում են, ու ամեն պատմելուց իրենք արտասվում էին, ու ես էլ միջալուց այդ գաղթի պատմությունները, որ նոր ուսանող պետք է դառնայի Երևանում, պատրաստում էի բժշկական ինստիտուտի քննություններին, արևտատի տանն էի մնում, իրատունը Պրոշյանի մոտ, Պրոշյանի վրա էր, այդ Լեջ Կամիսիայի մոտ, եւ այդտեղ անընդհատ ինքը պատմում էր այդ պատմությունները, թե ոնց է փախը սկսվել, ինչ են արել, ով է մեղավոր եղել եւ այլն եւ այլն այդպես։ Ինձ միշտ հետաքրքիր է եղել, ես վրա մեծ ազդեցություն է իսկապես գործել, շատ։ Այո, որտեղ այսօր հայանպաստ գործունեությամբ զբաղվում եք, օտարապերում հայրենիքից հեռու։ Ես կարծում եմ յուրաքանչյուր հայի պարտականությունն է, մանավանդ որ ֆիզիկապես հայրենիքում չենք, գոնե մեր լուման պետք է ներդնենք հայրենիքի և զարգացմանը և բարգավաճմանը։ Եթե նախքան բաղադրատոմսը մեզ ներկայացնել, ուզում եմ նաև շնորհավորել, որովհետև եթե չեմ սխալվում, հայրենիքում լույս տեսնող մի ամսագիր, կարծեմ հայուհի ուրեմն խորագիրը կրող։ Իրենք ասեցին, որ մենք հետևում ենք ձեր գործունեությանը և կուզենանք, որ դուք այդ անվանակարգին արժանանաք։ Հա, ճիշտ ասած, ես այդպես շատ բան չողջունեցի, մի տեսակ ոնց որ ամաչեցի բան, բայց այնտեղ զանգեցին ու ասին, որ ոչ, մենք բան ենք արել, այո, գնահատականի արժանանալը կարծում եմ նամանավանդ, որ իրենք տեղյակ էին
որ երկրաշարժի 30 տարուն նվիրված, իհարկե մի տարի հետո 31 տարի եղավ, ես համերկ արեցի, որ կոչվում էր հոգու կանչը, և ամբողջովին այդ համերկը հասույթը ես նվիրեցի մի բնակարան երեք անչապած երեխա ունեցող ընտանիքի, և նաև 10-րդ ֆրանսական թեկումով դպրոցի սպորտալիճի վերականգնմանը և ջերմամատակարարմանը, որպեսզի երեխաները կարողանան ֆիզիկական կուլտուրայով նույնպես զբաղվեն։ Մեր գոյատևման հիմնակարերից մեկը մեր ավանդույթներին հավատարիմ մնալն է։ Ես կարծում եմ հայ ընտանիքի գոյությունը և հայ ընտանիքի, ես օրինակ իմ ամենամեծ ձեռքբերումը համարում եմ իմ ընտանիքի, իմ երեխաները, որովհետև այդ առողջ ընտանիքով է նաև հասարակությունը լինում առողջ, և ես կարծում եմ, որ որտեղ էլ ապրես, քո ընտանիքը քո ամենամեծ ձեռքբերումը պիտի լինի, ու ես նման ձևով եմ առաջնորդվում, ու այստեղ էլ փորձում ենք, որ մեր երեխաներին, ես երեխաներիս հայեցի եմ փորձել դաստիարակել, իրենք էլ այդպես փոխանցվում է իրենց երեխաներին։ Այո, անցնենք այսօրվա մեր բուն թեմային, ինչպես փորձենք չշեղվենք, և ինքը շատ հեշտ խմորեղեն է, ասեմ ձեզ, միայն ձու և ալյուր է, հարկավոր մեզ այս օրին, միայն ձու, ալյուր, մի քիչ սոդա, և որպեսզի սոդայի այդպես համը չզգացվի, մի քիչ քազախեմ ես ավելացնում, որ այդ այո հոդը այսպես չգա խմորի միջից։ Մենք ունենք նաև մեղր։ Այո, և խմորը պատրաստում ենք, այն բաժանում ենք 3 գնդերի, դնում ենք հանգստանալու 2 ժամ, այնպես որ պետք է սպասեք, եթե ուզում եք մինչև։ Այո, և դրանից հետո ինքը շատ հետաքրքիր, պետք է ժապավենաձև կտրտվի, հետո լուցկու չոպի հաստության էլի մանր կտրտվի, և ինքը պետք է հալած յուղի մեջ այսպես տապակվի, և այդ տապակելուց հետո, այդ տապակելուց վերջացնելուց հետո պետք է մենք որոշակի չապով մեղրը և շաքարավազը խառնենք, ես կասեմ չապերը, այո, չապաբաժինը պետք է խառնենք և եփենք, ինչու եմ ասում առանձնահատկություններ կա, այս մեղրի և շաքարավազի եփելուց շատ բան է կախված, որտեղ եթե այդ մոմենտը կորցնես, որ ինքը շատ եփվի, քարանում է, չի ստացվում խմորեղենը, եթե քիչ երբվում ինքը չի կպնում, որովհետև այդ մեղրն ու պեսոկը մենք այդպես շաքարավազը մենք խառնելու ենք հատուկ ձևով, ձեռքերը թաց, և ես կպատրաստեմ, դու կտեսնեք։ Եվ մենք հետևենք ամեն… Եվ հետո պատրաստելուց հետո այդ բանի մեջ տապակած ամանի մեջ պետք է դնենք անպայման սառը, և այդ սառելն էլ որոշակի չափ ունի, որտեվ եթե շատ սառեց, հետո ինքը չի կտրտվելու, քիչ սառեց է, այդպես, ու միշտ մայրիկս ցույց է տալիս, ու ասում էր, որ այ այս մոմենտից պետք է կտրես, որ կարողանաս մի խոսքով ցույց տալ։ Բարի, բարի։ Հիմա անցնում ենք գործի։ Ուրեմն, իշ ես արդեն իմ այդ ամանի համեմատ, ուրեմն պետք է այսպես 10, ես 11 ձու եմ դրել, որտեղ չգիտեմ ինչի մի քիչ մարդ էին ձվերը, ու հիմա այս ձվերը մենք կոտրում ենք, խառնում ենք, ու պետք է հարենք ձում, լավ հարելու ենք, ավելացնելու ենք սոդան, մի թեյի եսպես շատ ոչ լիքը կթալ, և հետո շատ կարևոր է, թե ինչպես ես ալյուրը տալիս, որտեղ որ ասեմ հատուկ չափ կա ալյուրի, չէ, ուղղակի աստիճանաբար ենք տալու, և ես արդեն գիտեմ մոտավորապես, որովհետև հենց խմորը արդեն ոնց որ մի քիչ ստացվում է, պետք է իրեն սեղանի վրա
քիչ-քիչ ալյուրով անդա թունց ես, որտեվ իր որակը կախված է, թե ինչպես ես դու հունցում այդ խմորը, այսպես չի, որ հենց այնպես խմորն եղավ ու դրեցիր, պետք է աշխատես խմորի վրա։ Okay. Ավելացնում ենք սոդան, ոչ շատ, այո, pure baking soda. Այո, baking soda-նա, սա քիմիորեն նատրիում HCO3-ն, CO3-ը, այսպես ոչ շատ լիքը, և մի քիչ, շատ քիչ ես անպայման քացախ եմ անում, որպեսի խմորի միջից սոդայի համը կտրվի, այո։ Եվ փաստորեն առանձնապես մի բան չկանելու, շատ հեշտ է պատրաստելը և խորհուրդ եմ տալիս։ Այսպես չխում է ձեր բացատրելով, սակայն ինչպես ասացիք դրա, այն առանձնահատկությունն է և պետք է լինել հնարավորինս ճշգրիտ։ Դե հա, դա ինձ թվում է մեկ անգամից գուցե չստացվի, բայց մի երկու անգամից հաստատ կստացվի, պետք է շատ ուզենաս, որ դա լինի ու կլինի։ Այսպես, և նախապես ալյուրը, եթե չեմ ասում, մաղով անցկացնել։ Անպայման պետք է մաղով անցկացնել, ընդհանրապես չերտավոր խմորի ժամանակ էլ։ Ես երբ ալյուրը օգտագործում եմ, այդպես կարդացել եմ, որ պետք է անպայման ալյուրը նախ, որ ավելի մաքուր կլինի, որտեվ չես իմանա տոպրակի մեջ ինչ կլինի, բայց ինքը պետք է մաղվի, որ այսպես ավելի, այսպես մասնիկները, իրա մասնիկները այսպես լրիվ անջատվեն իրարից, այդ այդպես է։ Եվ համտեսելու ժամանակ է փոխրունություն ձերքով։ Ես համենայն դեպս այդպես եմ պատրաստում, չգիտեմ, հիմա ես արդեն… Որովհետև նախքան նկարանումը նկատեցի, որ այդ ամեն… Հիմա, ճիշտն ասած, ես արդեն ձեռքերով եմ աշխատելու և միատլը ներողություն, միատ վերստեմ հակթալ։ Մեզ այլևս սոդան հարկովում։ Այո, հիմա մենք պետք է խառնենք ալյուրը ու ձուն։ Ես նախընտրեցի նաև սա, որովհետև բավականին հեշտ է և շատ ինգրիդիենտներ չկան, այսպես ուղղակի ձուն է, ալյուրն է, խառնում ես ու պատրաստում ես ճիշտ կոնսիստենցիայի խմորը, որ մամաս միշտ ասում էր, պետք է այսպես դմակի նման խմոր լինի, այդպես էլ ասում էր, ոնց է, գարի դմակը ոնց է, այդպես խմոր պետք է լինի։ Եվ իդեպ դուք քիչ առաջ նաև ասացիք, նկարահանումը սկսել է, որ Հայաստանում այս ամենը պատրաստում եք արդար շրջանի։ Այո, այո, մենք Հայաստանում բոլորս էլ կարակը հալում էինք, չէ, աղում էինք, հալում էինք, հետո այդ աղիչկից բաղաճ էինք պատրաստում, ես և կեսուրս և մայրիկս միշտ ունեցել ենք հալած յուղ։ Բայց այստեղ փոխվեց կարծես։ Ճիշտն ասած, ես հալած յուղով էլ կարող եմ անել, ուղղակի այստեղ ընդունված չի յուղը, և ես, որ նոր է եկել, ճիշտն ասած, փորձեցի, և այստեղի ալյուրը չէի իմանում, որն է լավը, բայց այս գոլդերը ամենալավն է, և շերտավոր խմորն էլ է շատ լավ լինում, և հետո ես փորձեցի, պատկերացրեք, և օրգանիկ այս քնոլո օյլով եմ արել, և մազուլայով եմ արել, շատ լավ է ստացվում, շատ։ Այսօր մենք օրգանիկ քնոլո օյլ։ Այսօր օրգանիկ քնոլո օյլ ենք օգտագործելու։ Հիմա պետք է այնպիսի մասա լինի ինքը, որ ես կարող եմ իրեն հանել թասի միջից և հունցել սեղանի վրա։ Այսպես։
քանի հոգու համար է այս 11 ձվով։ Ինքը այս 10 ձվովը այն ամանը, որ դրել եմ, հիմա ցույց կտամ ես, ինքա հակին է լինում։ Մեծ ուղանկյուն։ Այո, մեծ, այսպես մեծ, մենք բան ենք ասում, մի քանի տանիք կարող են վայելել։ Իհարկե։ Նոր տարվա նախորդին հատկապես։ Ես այսպես Իսկ ինչու նոր տարվա նախորդին այդ հարց են ուզում տալիս։ Չէ, ես մենակ նոր տարուն եմ Ամերիկայից մնացել, Անգլիայում պատրաստում։ Հայրենիքում այլ կերպ է։ Հայրենիքում հյուրեր գալ բան ամեն ինչին, ծնունդներին, կնունքներին։ Հիմա միած ծնունդներին այնքան զբաղված ենք, մա տորտ ենք բերում, ոմերը փչում ենք ու բրծնում ենք, չկա այդ ժամանակ։ Նոր տարվա նախորդին ավելի։ Հա, բայց ես ճիշտ ասած 20 տարի Ամերիկայում եմ, 98-ի վերջից մինչև հիմա եւ 20 տարի նոր տարվա բոլոր պատրաստությունը ինքս եմ արել։ Տոլման եմ փաթաթել բոլոր տեսակի եւ բանը։ Խմորեղեններն եմ սարքել, բլինչիկն եմ պատրաստել։ Հա, հա։ Ուզում եմ համել պատրաստեմ, գոնե չմոռանամ ու երեխեքն էլ սովորեն։ Դե ասեն դա էլ ավանդի թե։ Հա, բլինչիկն էլ էլի մամայի այսպես բաղադրատոմսով եմ էլի պատրաստում։ Այդպես, այ հիմա արդեն ես կարող եմ սա հանել եւ դնել։ Ես երեկ ազատ եմ սեղանը։ Այո։ Հիմա ես փորձում եմ։ Այստեղ հարկավոր է ալյուր։ Ես ինձ թվում է ալյուրը բավարար է առայժմ, մինչեւ մի քիչ հունցեմ, տենամ ինչ աստիճանի է, նոր այդ կլինիկ դնեմ։ Ամեն ինչում առանձնահատուկ մոտեցում է հարկավոր։ Հա, ինչ եմ ասում, քիչ-քիչ, այ քիչ երևի շտապեցի, բայց էլ շատ լավ կլինի։ Ինքը պետք է ոնց որ ալյուրը պետք է անպայման ամբողջ իր մեջով մտնի եւ խմորի, այո, խմորը պետք է մի մասա դառնա։ Այո, այո։ Հիմա ես եմ կանեմ։ Ինչ կա։ Այս խմորը դառնում է 3 գունդ, բաժանում ենք 3 գնդի, փոցելուց հետո իհարկե։ Եվ այդ իսկ պատճառով հարկավոր է նաև 2 ժամ, դուք ասացիք, հա, հետո։ Հա, ինքը պետք է հանգստանա, որովհետև խմորը պետք է հանգստանա, որ հետո կրնակով ունենա կարող։ Բացի։ Հիշում եմ Երևանում այդպես ծածկում էր մայրիկս, հատուկ այսպես սրպիչով, չէ՞։ Այո, բայց պետք է անպայման այսպես ցելոֆան ենք ասում, որ չորանա։ Որ չորանա։ Որ չորանա։ Ես նույնպես հավատում եմ, որ ավանդույթները պետք է շարունակվեն, այդ իսկ պատճառով մայրիկիցս սովորել եմ եւ շարունակում եմ սովորել։ Այո։ Իհարկե, ինչքան էլ մենք սովորենք, մեր մայրը շատ ավելի համեղ են պատրաստում, ես դե այդպես է, մեր ենթագիտակցության մեջ նստած, չէ՞։ Արդեն ծառուց։ Ինչալից փոքր աղջիկս հատ գիրքը արել ու ամեն օր ինձ գրել է տալիս, այս ճաշը ո՞նց են պատրաստում, այն ճաշը ո՞նց են հավաքում է բոլոր բաղադրատոմսերը, շատ ճիշտ է, այո, որտեղ ասեմ մամաս, թե ով էր սպասում, որ 58 տարեկան երկրաշարժի դիզով ու պապայիս է, ինք չենք պատկերացնում, որ պետք է այդքան շուտ մամային կորցնենք, ու շատ բաներ, օրինակ ինքը շատ լավ էր պատրաստվում ամեն ինչը, ու չկարողացա այդպես էլ ամեն ինչը
իմանալ։ Համենայնիվ բավականին հաջողություններ։ Բավականին շատ բան հասցրեցիք, չնայած որ դե հա հասցրեցի։ Ճակատագիրը շատ բաներ կես ուրից եմ սովորել, ավելի երկար կես ուրից հետ եմ ապրել, քան թե մամայիս, բայց ինչալուց խմորեղենները մամայիս խմորեղեններն են։ Որոշ ճաշատեսակներ էլ կես ուրից է շատ պատրաստել, որ սովորել եմ։ Այդպես։ Եվ բացի նրանից, որ սովորում եք մայրիկի կամ սկեսուրի վաղադրատոմսը, դուք ինքներդ էլ ձերն եք ավելացնում, այնպես չէ՞։ Գիտես, էքսպերիանս, որ ասում են, չէ, այլ լինում են, որ ասենք մտածում ես, այ որ այսպես պատրաստես, գուցե ավելի ուրիշ տեսակ կլինի, հա, իհարկե, ինքնագործությամբ շատ սովորելու զատ Մագի ջան, սիրում եք նաև էքսպերիմենտներ անել ինքներդ, եթե չեմ սխալվում, որովհետև յուրաքանչյուր հայ կին իրենն էլ է ավելացնում եղած բաղադրատոմսի։ Այո, այո, ճիշտ եք ասում, որովհետև մամաս էլ ուներ այդ հատկությունը, ինչ որ բաներ խառնել։ Դարձում է իրեն։ Այո, դուք էլ դարձում եք քոնը, մեզ այն յուրաքանչյուրը, այո։ Ինչ կան, որ այստեղ ժամանակ։ Իր ուրույն ձեռագիրն է ավելացնում։ Այո, յուրաքանչյուր տանտիկին կամ յուրաքանչյուր հայուհին։ Այդ տեսեք, չէ, ինքը պտի լինի պինտ խմոր, այսպես, նայեք, լավ պնդացավ, բայց ինքը պետք է շատ լավ խունցվի։ Պաստորին, մենք երկու ժամ պիտի սպասենք, որ հանգստանա խմորը, այդ նրանցքում համոզված եմ, որ սրճելու ենք։ Այո, իհարկե, այո, այսպես։ Այս կոզինաղի ամենա հետաքրքիր մասը, որ պետք է կտրատենք ու թորնիկները շատ են սիրում է պրոցեսը։ Գիտեմ, որ քիչ է նրանք միանալու են մեզ, որոնք ուզում են այդ ամենը։ Միշտ նոր տարիներին, որ ես խմորեղեն եմ պատրաստում, տղաս իր աղջիկներին բերում ա մոտս։ Մեծ աղջիկ այնքան սիրում ա պատրաստել, հետո գեղեցիկի նկատմամբ հետաքրքիր ինքը բան ունի, ասենք որ սեղան պտի տնենք, ասեմ, բալես, այս ապրեներն ենք տնում, այս սրանք ենք տնում, բանք, այս է տատավորն ենք տնում, ես ենք տնում են, ենք տնում։ Պաստորը սիրով է։ Շատ, շատ հաճույքով պատրաստում է, ինքը փոքր է տարիքով, 11 տարեկան, ինքան համեղ բաներ ա կարողանում պատրաստել, շատ։ Պաստոր, երբ որ քիչ առաջ ասացին, գեներն իրենց ասում, երբեմն գալիս է մեր տունն է քնում, ասենք շաբաթ օրը քնում է, կիրակի առավոտ է լինում, ասեմ, բալես, ինչ ես ուտելու, ասում է, տատա, մի անհանգստացի, ես կպատրաստեմ, դե ասում եմ, ինձ պատրաստի, մենք էլ ուտենք։ Ես կարծում եմ, օքեյ է արդեն, հիմա մենք պետք է բաժանենք սա 3 ասենք մասի, ես հունձելուց հետո պետք է նայեմ, թե խմորի մեջ, այսպես պետք է ծագոտիներ լինեն ու դա ցույցատալի, որ ինք արդեն եղել է, խմորը պատրաստ է էլի, բաժանելու, որ դնենք հանգստանը, հա, հիմա մի հատ էլ ես կողմից եմ այսպես հունցում ու բաժանում ենք 3 գնդի։ Ասենք եթե ծակոտիները կան, ուրեմն ստացվել է։ Այո, այո, ինքը պետք է այդպես, որ կտրում ես, իր մեջ պետք է ծակոտիներ լինեն, որ վերջնական ինքը արդեն լրիվ խառնված են իր ալյուրը։ Խոհանոցում դեղագործությունն է օգնում, թե երկարվեստը։
Ոչ մեկը, ոչ մյուսը։ Տարբեր բաներ են, բայց գիտես, ես մի բան ասեմ, մարդ Արարածը, յուրաքանչյուր մարդ, իր, ասենք, հնարավորություններն ունի տվյալ բան անելու, ինչ կան է ինքը, ընդունակ և կարող դա անելու, ինձ թվում է, որ մեկը, որ լավ մասնագետա, նաև կարողա լինել լավ խոհարար, լավ ասենք, ինչ որ անում ես, լավ անես, ինչ որ կապ գոյություն ունի, իհարկե, այսպես նվիրված անես, սիրով անես, օրինակ ես մեծ սիրով եմ անում, եւ ես հունձելու ժամանակ իմ աչքի առաջ անտատ մամաս է, ես անտատ հիշում եմ, այս օրը այսպես է, այս եղավ, այս դեպքից հետո այս, որ թխում էր, այս եղավ, անտատ ես հիշողություններով եմ իր հետ, հատկապես, որ ես, ասենք, խմորեղեններ եմ թխում նոր տարվա նախորյակ, ես ամեն ինչ հիշում եմ, որ ոնց էինք անում, ոնց էինք ծառը զարդարում, ոնց էինք սեղան զարդարում։ Գեղեցիկ հուշերով ապրում եք։ Այո, այո, այսպես, հիմա մենք բաժանում ենք սա 3 հավասար գնդերի, Եվ սա, ես մի քիչ շատ է, ծուր ձեռքով արդեն զգում եմ։ Տեսնում եք դեղագործությունը օգնում է։ Հա, ինչ այլո ձա։ Ոչ։ Աչքի չապը օքեյ է իմ մոտ։ Հիմա ես մենք պետք է այսպես հունցելով դարձնենք, այսպես, այսպես, դարձնում ենք գունդ, այսպես, հաստոյում բութմատի թեթև շարժումով, նորից վարպետություն է պահանջում։ Հա, այսպես էր մամաս հունցում և հացի գունել երևի սենցերն է, մի հունցում, դեր իրանք շատ վարպետ են, մասնագիտորեն են անում, դե ինչ կան են օրվա ընթացքում, չէ սարքում։ Այս էսենց ես անում ու դնում ես հանգստանալու, ինքը որ չհանգստանա չի բացվի, կրտնակը չի բացվի, խմորը պետք է հանգստանա, մինիմում, մինիմում 2 ժամ։ Կամ ենք սկանք այո, եթե ավել էլ թողնես, օքեյ է, պրոբլեմ չի։ Հիմա սա պետք է անպայման ցելոֆանը փակ դի, որ չչորանա և պետք է մնա հանգստանալու, որ սկսենք երկրորդ մասը։ Իմ անունը Մարգեն և ես իմ տատիկի անունը կրում եմ։ Ամեն նոր տարուն իմ տատիկը համով խմորեղեն է ծխում, բայց իմ ամենասիրածը կոզինախն է։ Ես շատ եմ սիրում կոզինախ, ամեն տարի իմ տատիկը պատրաստում է և ընտանիքով նստում ենք ու հաճույքով ուտում ենք։ Ես շատ եմ ուզում սովորել պատրաստել կոզինախ, հայկական խմորեղեն։ Արշալույս ջան, ուրեմն հիմա երկրորդ մասն է, որ պետք է արդեն այս հանգստացած ուրեմն գնդերը մենք բացենք, ժապավենաձև և երեխաները իմ սիրելի պետք է ինձ օգնեն, որ կտրատենք, որտև իրենք ինձ շատ են օգնել։ Արշալույսյան, ես առանձնահատուկ հաճույք եմ ստանում, որ երեխաներին այս ամեն ինչ ուզում եմ փոխանցել, որ իրենք էլ ժառանգաբար փոխանցեն սերնդե սերունդ և կուզենամ, որ անպայման իրենք էլ տատիկի նման լավ կարողանան թխել։ Հիմա երեխաներ, ես կամ ես կողմ, որպիսի կարողանամ կրտնակել, դուք եկեք ես կողմ, բալես, այսպես, հիմա ես պետք է կրտնակեմ հերթով և ժապավենաձև կտրատեմ, հետո ես ես կտամ այդ տաղտակները, որի վրա պետք է լուցկու չոպի հաստությամբ մենք կտրատենք կոզինաղի խմորը, որպիսի կարողանանք տապակել յուղի մեջ։ Ուրեմն կրտնակ ենք անում ինչպես, և խմորի տակն ենք ալյուրցանում, և վրան, և պետք է անպայման ալյուր լինի, որ չկպնի։ Հիմա ես սկսում եմ խմորը բացել, այսպես, տեսնում եք, որ հանգստացած է լինում խմորը, ինչ
հեշտությամբ է բացվում։ Ուրեմն ամեն բացելուց մենք պետք է անպայման ալյուր անենք եւ տակը եւ վրան, որպեսզի խմորը չկպնի։ Եվ հետո պետք է բացենք, հիմա ցույց կտամ, այնպիսի հաստության, որ հետո ժապավենա ձև կտրենք, որտեվ հատուկ չափ ունի ինքը, ոչ կարող է շատ բարակ անել բալես, ոչ էլ հաստ։ Okay, հիմա ես ցույց կտամ, դուք կիմանաք ոնց։ Okay, ուրեմն մենք կտրատում ենք ժապավենաձև, այսպես, մոտավորապես այսպիսի ժապավեններ ենք կտրում։ Տեսակ չէ մոտավորապես, այսպես տատիկի մատերի հաստության, ուրեմն 4 մատ, այսպես, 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 և այսպես, հիմա ուշադիր նայում եք տատիկը ոնց է կտրատում, ու դուք էլ եք կտրատելու այդպես։ Ինչ է անում, հիմա մի քիչ ալյուր եմ ցանում այս տախտակի վրա, հիմա այստեղ եմ ալյուր ցանում, ես երկու լիսներ, երկու ժապավեններ կարող եմ այսպես իրար վրա դնել, ես արդեն փորձում, բայց դուք մեկ-մեկ հատով կանեք, ուշադիր նայեք բալես ոնց է անում տատիկը, մոտավորապես տես լուծկու հաստության, հեսանայի, հիմա ավելի հաստ իհարկե, բայց ոնց որ լուծկու չոպիկներ լինեն, չէ։ Ալյուրը ցանում ենք այսպես, տեսեք, այսպես ցանում ենք ալյուրը, և այս կտրտած, նայեք, կտրտած ժապավենը, հիմա ես ձեզ ցույց կտամ, այսպես կտրատում ենք, այդ տեսնում եք սա, այսպես բացում ենք, այսպես, ու այսպես պետք է այս տապակելու այս բանի մեջ ենք դնում ամանի բոլորը, ու պետք է իրար չկպնեն, որտև իրար որ կպնեն, իրենք հետո լավ չի տապակվի, այս առանձին պետք է իրենք ալյուրոտ լինեն, որ չկպնեն իրար, բալես, օքեյ։ Այսպես, նայի, ատան ոնց է անում, այսպես, որ չկպնի իրար, տես որ ալյուրոտա չի կպնում, այ, այսպես պետք է կտրատենք, հիմա տատան ձեզ հեսա, այ, արի Մագի ջան, ես քեզ, արդեն տեսար չէ ոնց ես կտրատում, ես այս քեզ թանակ կտամ, այսպես ես կտրատում արևս, մի քիչ ալյուր անենք, չէ, այս թեկությամբ կտրատի, այսպես, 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 հեղավ, այսպես կտրատի, դուք նայեք Մագին, որ սովորեք արևս, ապրի մաղցիկը, ինչ լավ է կտրատում, ապրի մաղցիկը, ապրես արևս, համաչապես անում, բալես,
նույն ուղղությամբ է անում, նայի, տատան ոնց է անում, տես, ու նույն հաստության, այսպես, ապրես, ապրի մողջիկը, Angel, ուզում ես դու էլ կտրատես, հալիվս, հեսա քեզ էլ եմ տալու, այդ մեկը թող Մագին վերջացնի, ապրես, այ հեսա ես ալյուր եմ անում, այստեղ, նայի, ու դու դրանք, այսպես նայի տատամոնց անում, այսպես ես անում, որ չկպնեն իրար, այսպես, արդեն ինքը էլ չի կպնի, ինչև տապագելը կմնա, մանայի, նա տեղտուր հիմա Angel-ը թող կտրատի, արպալ ես, արի, վերցրու, այս ենց թեկությամ, սպասի ես սենց անել, որ կես հեշտ լինի, սրանք, այդ քից աղբի մեջ ոչիչ, այդ թող, որ կտրատածը լծնի, պալ ես, այդ շատ չի, օքեյ, լից, դու կարող ես լծնել, մի քիչ սրանից բարակ արևս, այ էդպես, այսա շատ ճիշտ է, բայց ենպես արա, որ մեկից կտրվի, այ էդպես ու խորը, այ էդպես խորը կտրի, օքեյ, մի վախեցի, խորը դիշ ձերկը, այս մատով դու կարող ես չապը որոշել արդը, տեսար, շատ լավա, ապրի մողջիկը, հիմա այդ ժապավենն էլ դու ես կտրոմ, սպասի պալես, սենց լից ոչ ինչ, իրենք չեն կպնի էլ իրար արդեն, որտև ալյուրոտ են, հիմա ես ուրիշ եմ անելու, օքեյ, այ ենպես ապրես, շատ լավ է, ոչ ինչ արևս, կսովորես, ահա, ապրի մողջիկը, ապրի մողջիկը, շատ լավ ես անում, ապրես դու, ապրես, միատ էլ, ահա, հիմա թողնենք է, Evelyn անի, հեստեղ ես տնում, ապրի մողջիկը, ահա, լիտ, պան Մակ ճան, սրանք էլ են մուսի մեջ լից, որ դվեստեղ շատ է բավ, մի, ահա, դիր էլ տեղ, այստեղ դիր, ահա, ապրի մողջիկը, ինչ լավ ես կտրում դու, են էլ դիր կողկը, ուրեմն անցնում ենք հաջորդ գունդը բացելուն, ու այսպես երեք գունդը պետք է կտրատենք, գրնակենք, կտրատենք, որ հետո սկսենք յուղի մեջ տապակել, օքեյ, մի տարի ես սրա համար սպասել եմ, հա, մերն եմ ճանի, դու էլ ես անում է, որ անում էիք, չէ, տատայի հետ, հարև ես, բաց, այդ կան էլ, բացի բալ ես, բացի, ու պտի եսպես շրջենք, հիմա այս դիմացը կանգնի, այս դիմացը ու այս ենց բաց, այս ենց բաց, ուժով արա, ուժով ապրես, տեսար, տեսար ինչ լավ ես բացում, ապրի մողջիկը, ապրես, ահա, ապրես, էլի, հիմա Angel դու արի բաց, դու էլ կարող ես, արի Angel ճան, միատ էլ դու բաց, արդեն մուտավպես հասկանում եք, չէ ոնց պետք է լինի, օքեյ, հետո պետք է, հետո պետք է անտած, սպասի ասեմ, սպասի, այս տակը պետք ալու լինի, որ չկպնի,
մարդով։ Այսպես։ Դե նորից բաց, որ տատան էլի ժապավենները կտան։ Ապրի մողջ։ Ոհ, ես իչ լավ ես անում։ Իմ աղջիկը։ Բայց իմ աղջիկը։ Էվիչկա։ Սպասի։ Հեսա պիտի ժապավեններ կտրենք։ Ապրես շատ լավ։ Քարը։ Չէ, քար չի, բալ ես, լավ էլ թուլացել ապնոլն արդը։ Քար չի։ Արշալուշյան, հիմա մենք ուրեմն պատրաստվում ենք արդեն տապակել մեր կտրատած խմորը, որ արդեն վերջնական արդյունքը տեսնենք, ուրեմն օրգանիկ կենոլո օիլը լցնում ենք, այո, թավայի մեջ, ինքը պետք է տաքանա ու որպեսի հասկանանք, որ արդեն տապակելու ժամանակն է, մի հատ փոքիկ այդ խմորից գցում ենք, եթե ինքը այսպես մեկից բացվում է, ուրեմն արդեն պատրաստ է յուղը, որտեվ եթե ինքը պատրաստ չլինի, չի բացվի խմորը, ճիշտ տեղին պետք է գցենք։ Այսպես թող տաքանա։ Այս մենք պետք է այսպես խոցելով դարձնենք, այսպես այսպես հիմա սկսում ենք մեր տապակելը։ Արշալուշյան, ես բացատրեմ քեզ։ Այ այսպես ոնց ես այսպես բռի մեջ հավաքում, պետք չի շատ լցնել ու պետք չի քիչ լցնել, ինքը պետք է այ այսպես եւ տարածական լցնում ես եւ այնպես ես լցնում, այ որ ինքը իրար չի կպնում, ու այսպես խառնում ենք, որ ինքը չկպնի։ Մի քիչ ես անկան։ Այո։ Այսպես։ Մակա կարմրի։ Այսպես։ Ահա։ Թողնում ենք դառնա ոսկեգույն, չենք թողնում, որ շատ կարմրի, չվառվի էլ։ Մեկի ջան, փաստորեն սա արդեն վերջին փուլն է։ Այո, հասել ենք արդեն վերջնական այսպես արդյունքը տեսնելու։ Հիմա այս ամեն ինչը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է, ես արդեն չափը գիտեմ, այս բաժակ 1 պետքա բաժակ շաքարավազ եւ մի բաժակ ասեցի, չէ՞, մեղրը իրար հետ պետք է եփենք։ Ինքը պետք է եփի այնպիսի մի աշճանի վրա, որ ես պետք է փորձեմ մի կաթի սառը ջրի մեջ եւ ես այսպես մատերով պետք է շոշափեմ, հասկանամ ինքը ինչ աստիճանում է, որ արդեն պետք է խառնենք այս ամեն ինչը այդ եփված մեղրով ու շաքարավազով։ Այդպես հիմա մենք վերցնում ենք այսպես մի բաժակ հավասար քանակություն օգտագործենք։
այդպես, մի բաժակ շաքարավազը եւ Դեն նա թե մյուսը հավասար պետքա մի նույն չափի համաչափ պետք է ունեն լցնենք այսպես իրար վրա եւ պետք է դնենք կրակին ինքը պետք է եփվի ու գալիս է մի աշճան որ չպտի թողնես ոչ շատ եփվի ոչ քիչ այ դա շատ կարևոր մոմենտ է որ կամ շատ պինդ կլինի, չի կտրատվի, ուտելուց հեշ չի լինի, ադամներին կկպնի, ճիշտ պետք է, այդ դա առանձնահատկություն է։ Արդեն ես ուզում եմ ասել, այո։ Եվս մեկ առանձնահատկություն։ Այո, պետք է ճիշտ տարվի ամեն ինչը, այսպես, և դնում ենք կրակին, այսպես, ու ինքը պետք է եփվի։ Ցածր կրակի վրա եւ կամաց-կամաց այսպես իրեն լցնում ենք, խառնում ենք, հիմա կանենք կտեսնենք։ Այսպես շատ քիչ լցնում են։ Այսպես հիմա մի քիչ խառնում ենք, ինքան ենք խառնելու սա, ապսա ճան, միջև որ պչապ մեղրը այդ տակից շատ թույլ տակությամբ պետք է համաչապ բոլորը խառնել։ Այդպես ես տակը այս համաչափ խառնելուց հետո ես հատուկ ես չափի համար ունեմ կոզինավի իմ համանը այսա, որը շատ նոր չի, պայքեմ էլ փոխարինում, որտև իսկական են չափնա, որը ես անում եմ միշտ։ Միսկ այստեղ ավանույթը մեզ նշանակություն։ Հա, պետք է ունենաս չապը ու պատկերացու, ես միշտ դա կոզինարի համար եմ պահում։ Այսպես, այս սրամից հետո, ուրեմ են սրավը խառնում էր համաչապ։ Հա, արդեն համաչապ խառնվել է, հիմա ինչ ենք անում, սա ես թողնում եմ շատ մարմանդ կրակին, չեմ շատ թույլ, հիմա պետք է ձեռքերով սառը ջրով անպայման թրջեմ, սամանը պետք է թրջենք սառը ջրով, այսպես, այսպես, պետք է շուրտ ամեզ պարունակությունը, այս կամանի մեջ, սառը ջրով, կարևորագույն մասը, թե ինչպես պետք է, այսպես, պետք է այս համանի մեջ, պետք է իրեն տեղավորես, բայց այնպես պտի չսեղմես, որ իր ամեջ ոտի մահաննը այդ ծողիքների մեջ, չպտի պրեսանես իրան։ Այսպես, հետո սարելի հետո տտխտում են, ու շակարի կիրվ են թանում, Մասում պարտադիր չէ սարնայանը։ Ավելի նախնդրելի է դրսում, բայց հիմա եթե հանգարտե Հայաստանում ծուրտա, դուրսեսանում ուղիվոպես, բայց իհարկե, հա, հիմա կնայինք ինչպես է, կամ կտնենք դրսում, կամ սարնայանում, հսը տեղ, որ հետո բերենք ու կտրատենք։ Շողես, ջերմած նող պայցար, իմ սիրող սրտում, մոմ ես մշտավ։
աղջիկ, մագի սիրելիս, երկվել բլաս, արևնս կյանքիս, համեր, ոյակյան, մագի Advertising on Inside TV, please call 818-653-0199.